Տեսար հələ, իմ հետ դույով մի խոսա։ Ցարի բոգն ես, Ռուսիա ասած ցարի բոգն ես, ինչ ես, լրագրող ես, լրագրող ես, որպես հայ քրիստոնյա։ Թափեք, հայ հոգի, մեկա Նիկոլը սաղի տել իրա տեղն ա դնելու։ Հերիքած ես, Հիմա Նիկոլ Փաշինյանը Սուրբ Պատարագի մասնակցում է։ Ինձ, ինքը տեղը չի դնի, որտեվ ես իր այդ քայլել եմ ու իրան ճանաչում եմ։ Հարգելիս, հարգելիս, հիմա դուք, հարգելիս, հիմա Նիկոլ Փաշինյանը եկեղեցում Սուրբ Պատարագի մասնակցում է, հետո Սուրբ Հաղորդություն է Ես նախօրոք եմ իրան տեսել։ Սպասեք, Սուրբ Հաղորդություն է ստանալու, բայց դուք այստեղ դրսում սպասում եք։ Ինչ գիտես, որ ես չեմ մտել ու դուրս եկել։ Հիմա Սուրբ Բա ինչի ես ծուտ ծուտ խոսում, խես ծուտ խոսում։ Դուրս գալով։ Ես մտել եմ ու դուրս եմ եկել, դու խի ես ծուտ խոսում։ Մտնել դուրս գալով եք։ Ես հարցնում եմ, Չես հարցում, դու ասում ես, չես մտել այնտեղ ու դուրս ես եկել։ Դուք բոլոր Լսի, հերիք եղավ էլի։ Քո պես 10 չէ, 25-ին, 30-ին ունենք։ Ներողություն, դուք բոլոր պատարագներին դրսում եք մասնակցում։ Ինչ? Դուք բոլոր պատարագներին դրսում եք։ Ոչ, ես ներսում եմ եղել, դուրս եմ եկել, նորից նույնն ես կրկնում։ Բայց մինչև այս էլ, չէ՞։ Նորից նույնն ես կրկնում։ Մինչև այս Այո, ստացա, դուրս եկա։ Բայց Ինքը ասեց, որ ոչ մի բան, ոչ խոսացեք, ոչ է, բայց մեկ հատ չխոսաք։ Ով որ նախօրոք ասել է, որ ձեր հետ ընդհանրապես չխոսանք։ Հիմա Լեզու չթրցենք։ Դուք նշեցիք, որ ներողություն, դուք նշեցիք, որ Սուրբ Հաղորդությունը ստացել եք, Սուրբ Հաղորդությունը պատարագի վերջում է մատուցում։ Յա, ասեցիր էլ, ես նախօրոք մտել եմ, ստացել, դուրս եմ եկել։ Առանձին ես մտել եմ։ Եղավ, հե։